Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձին միջնորդի միջոցով առանձնապես խոշոր չափերի կաշառք տալու փորձերի և պետական ծառայություն իրականացնող ՊԵԿ պաշտոնատար անձի իր պաշտոնեական կարգավիճակն օգտագործելով կաշառք տվողի ու ստացողի միջև համաձայնությանը նպաստելու վերաբերյալ ՊԵԿ քնչական ծառայությունից ստացված տեղեկատվության կապակցությամբ նախապատրաստված նյութերով Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում հարուցվել էր քրեական գործ։ Գործի նախաքննության շրջանակում հատուկ քնչական ծառայության, ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցների ձեռնարկած միջոցառման արդյունքում ապացույցներ են ձեռք բերվել, որ ՊԵԿ ավագ հարկային տեսուչ Արտակ Պետրոսյանը, տեղյակ լինելով ՊԵԿ քնչական վարչությունում քննվող մի ընկերության վերաբերյալ քրեական գործի մասին, իրեն ծանոթ այդ ընկերության հաշվապահությունն իրականացնող գրասենյակի փոխտնօրեն Արտյոմ Գասպարյանին համոզել ու դրդել է առանձնապես խոշոր չափ հերով կաշառք տալ։ Ըստ Պետրոսյանի, կաշառքը հացատերերին հասնելու դեպքում քրեական գործի վարույթը պետք է կարճվեր։ Ստանալով Գասպարյանի համաձայնությունը, Պետրոսյանը 2018 թվականի հունիս-հոկտեմբեր ամիսներին նրանից խաբեությամբ հափշտակել է առանձնապես խոշոր չափերի 5 միլիոն դրամ։ Հոկտեմբերի 30-ին հատուկ քնչական ծառայությունը որոշում է կայացրել ձերբակալել Արտակ Պետրոսյանին, ինչը հանձնարարվել է ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցներին։ Նոյեմբերի 1-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազման վարչության և հատուկ քնչական ծառայության աշխատակիցների համատեղ միջոցառումների արդյունքում Արտակ Պետրոսյանը հայտնաբերվեց Հանրապետության հրապարակում և կաշառք տալու փորձին օժանդակելու և խաբությամբ առանձնապես խոշոր չափի գումար հափշտակելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանություն, ապա ներկայացվեց նախաքննական մարմին։ Նախաքննական մարմին ներկայացվեց նաև Արտյոմ Գասպարյանը։ Հարուցված քրեական գործի քննության ընթացքում Արտակ Պետրոսյանը կալանավորվել է կաշառք տալու փորձին օժանդակելու և խաբությամբ առանձնապես խոշոր չափի գումար հափշտակելու, իսկ Արտյոմ Գասպարյանը կաշառք տալու փորձի մեղադրանքով։ Նախաքննությունը շարունակվում է։